Չինացի Դիեգոյի սիրած բանաստեղծը Եղիշե Չարենցն է, նրան հայտնաբերել է, երբ սկսել է սովորել հայերեն։ Հայերեն Չարենց կարդալ հեշտ չէ, բայց օգնում են անգլերեն և ռուսերեն թարգմանությունները։ Դիեգոն հայերեն դեռ այնքան էլ լավ չգիտի, որքան անգլերեն, ռուսերեն և իսպաներեն, բայց լեզուներ արագ է սովորում, շուտով հայերենին էլ կտիրապետի վարժ։ Միշտ անգլերենին և ռուսերենին կարդում եմ, հայկական պոեզիա, ես շատ սիրում եմ Եղիշե Չարենց և Պարուիշ Սեղար և Հովանես Մանյան։ Դիեգոն ծնվել ու մեծացել է Չինաստանում։ Իսպանական անվամբ անգլերեն ու իսպաներեն մայրենիի նման խոսող չինացի երիտասարդը Հայաստանում է հայերեն է սովորում։ Աշխատում է այստեղ որպես կամավոր ու որպես պատմաբան, մասնագիտանում է տարածաշրջանի երկրների ուսումնասիրություններում։ Սովորում է Նյու Յորքի համալսարանում, Չինաստանից հեռացել է, որովհետև այնտեղ իրեն լավ չէր զգում։ Ես լիբերալ եմ, ապստամբ, մեծ հաշվով ուղղակի անկախ մարդ եմ, ով չէր ցանկացել ենթարկվել չինական կյանքի և հասարակության կարգերին։ Ես ինձ այլ մոլորակային էի զգում Չինաստանում, իսկ ամնում այլ է։ Ինդիվիդուալիզմը, ազատությունները, անձնական անկախությունները և հասարակության որոշ արժեքներ համընկնում են իմ արժեքների հետ։ Նյու Յորքում սովորող Դիեգոն Նյու Յորքում էլ երկար չի ապրի։ Իր տեսակով քննադատ, անընդհատ վերլուծող երիտասարդը պատրաստ է ճամփորդել ողջ աշխարհում և գտնել իր սիրած անկյունը։ Ճամփորդել եմ ողջ նախկին խորհրդային միության տարածքում և այս երկիրը համարում եմ ուղղակի հիասքանչ։ Հաստատ այս տարածաշրջանում կապրեի, Վրաստանում շատ կուզեի ապրել, Հայաստանն էլ ցանկիս առաջին տեղերում է, ես կապ եմ զգում այս երկրի հետ։ Թեև շատ սիրում է հայկական մշակույթն ու Հայաստանը, բայց այստեղ հասկացել է, որ չի կարող ամբողջովին ինտեգրվել հասարակությունում, այստեղ մարդիկ ըստ նրա ռասիստ են, նրան փողոցում ծաղրում են, վրանց ծիծաղում, վիրավորական բաներ ասում։ Ես զգում եմ, որ ինձ հաճախ կապիկի են նմանեցնում, սկսում են ծիծաղել վրաս, ասում է Դիեգոն։ They gossip about me, they make fun of me, they laugh at me, with their fingers pointing straight towards me. Բամբասում են իմ մասին, ինձ մատնացույց են անում, ծիծաղում վրաս, նկարում են ինձ առանց թույլտվության, ռասիստական բառեր են ասում և այլն։ Հայերը հանդուրժող չեն, ասում են, ինչի պատճառը համարում է եվրոպական քաղաքակրթությունից երկար ժամանակ Հայաստանի մեկուսացած լինելը և ազգայնամոլ լինելը։ Լավ մարդիկ էլ Հայաստանում շատ կան, ափսոս, որ նրանք քեզ փողոցում չեն մոտենում և խոսում հետդ, ասում է Դիեգոն։ Մյուս հիասթափությունը մեր երկրում այն է եղել, որ պարզել է, որ աշխարհի ամենահին քրիստոնյա ազգն այնքան էլ քրիստոնյա չէ։ Հասարակությունը ոչ միայն շատ աշխարհիկ է, այլև ռասիստ, շատ բաներ, որ մարդիկ այստեղ ասում են և խոսում չափազանց ոչ քրիստոնեական են։ Թեև Հայաստանում նրան հաճախ են վիրավորել, Դիեգոն ներողամիտ է, Հայաստանից հեռանալու է, այստեղ վերադառնալու մեծ ցանկությամբ և մի օր Հայաստանի փողոցներում մեր լեզվի իմացությամբ զարմացնելու է անցորդներին։